Արցախի հեռուստատեսությունը մեր բոլորիս տունն է, մեր հավաքական հիշողության կրողը։ Այնտեղ ապրում է մեր պատմությունը, մեր անցած ճանապարհը, մեր հաղթանակները, արժանապատվությունը, մարդկային ճակատագրերը, այն ամենը, ինչ մենք ենք, այդ ամենը կրում է Արցախի հեռուստատեսությունը իր մեջ, այն մեր ապրելու ձայնն է, հիշողության ձայնն է, նաև տեղեկատվական ճակատն է, որը պետք է ամուր պահել, ու այս է Արցախի հեռուստատեսության առաքելությունը, որը այսօր առավել քան մեր օրերում առավել քան կարևոր է, ու կարծում եմ, որ Արցախի հեռուստատեսությունը պետք է շարունակի պատմել, խոսել Արցախի մասին, եւ կապ չունի, քանի հոգի է լսում այդ պատմությունը, քանի երկիր է լսում, քանիսն է աչքերը, ականջները փակում դրա առաջ, կարևորը պատմելն է, որովհետև որ պատմում ես, դա նշանակում է դու անընդհատ հիշեցնում ես, որ դու կաս, ողջ ես, գոյություն ունես։ Կուզեի, որ Արցախի բարբառի պահպանման ուղղված հաղորդաշարեր ավելի շատ լինեն, որովհետև այսօր իհարկե մենք մեր հայրենիքում ենք, բայց Արցախի բարբառի գոյությունը վտանգված է եւ մենք բոլորս պետք է մեծ ջանքեր թափենք հեռուստատեսությամբ այդ գաղափարը պահպանելու, գաղափարը փոխանցելու մեր հայրենակիցներին։ Մենք բոլորս պարտավոր ենք լինել Արցախի հեռուստատեսության կողքին, ձեր կողքին, որովհետև դուք մենք ենք։